Նոր տարին միշտ կախարդական ժամանակ է, լի հույսով և սպասումով։ Բայց ի՞նչ անել, եթե աստղերն արդեն պատրաստել են հատուկ նվեր ձեզ համար։ Աստղագուշակները վստահեցնում են ձեզ՝ 2026 թվականի սկիզբը իսկապես կախարդական կլինի։ Մինչդեռ ոմանք դանդաղորեն կվերադառնան իրադարձությունների հունին, յոթ հաջողակ կենդանակերպի նշանների համար հունվարի առաջին շաբաթը կլինի փայլուն հնարավորությունների, անսպասելի ուրախությունների և տիեզերքից արժեքավոր հուշումների ժամանակ։ Ինչու այս շաբաթ։ Հունվարի սկզբին մոլորակների դասավորությունը ստեղծում է հազվագյուտ և ներդաշնակ կոնֆիգուրացիա։ Յուպիտերը, մեծ երջանկության մոլորակը, ձևավորում է բարենպաստ ասպեկտներ, իսկ Վեներան հնարավորություններ է առաջարկում սիրո և ֆինանսական հաջողության համար։ Սա կատարյալ ժամանակ է բախտի ալիք բռնելու և ամբողջ տարվա համար դրական տրամադրություն ստեղծելու համար։ Խոյ։ Բեկման էներգիա և նոր հորիզոններ։ Ձեզ համար, Խոյեր, շաբաթը կսկսվի Մարսի էներգիայի հզոր խթանով։ Դուք կզգաք ուժի և մտքի պարզության ալիք՝ ձեր ծրագրերը իրականացնելու համար։ Դուք հատկապես հաջողակ կլինեք ձեր կարիերայում և կրթության մեջ։ Ազատորեն առաջարկեք ձեր գաղափարները և նախաձեռնեք նախագծեր։ Աստղերը խորհուրդ են տալիս չվախենալ դուրս գալ ձեր հարմարավետության գոտուց։ Կարևոր գործնական հանդիպումը կամ անսպասելի առաջարկը կարող են կյանքը փոխել։ Բախտը ձեզ սպասում է այնտեղ, որտեղ կա շարժում և քաջություն։ Ցուլ։ Ֆինանսական փոփոխությունների քամի դեպի լավը։ Վեներայի կառավարմամբ տարվա առաջին շաբաթը առատաձեռնորեն կպարգևատրի ձեզ, սիրելի Ցուլ, նյութական ոլորտում։ Հնարավոր են հաճելի ֆինանսական եկամուտներ, շահավետ գնումներ կամ հաջող ներդրում։ Բայց գլխավոր նվերը ներքին վստահությունն ու կայունությունն է։ Դուք վերջապես կտեսնեք ձեր նպատակներին հասնելու հստակ ուղի։ Մի բաց թողեք գործնական կապեր հաստատելու հնարավորությունը։ Պարզ զրույցը կարող է վերածվել խոստումնալից համագործակցության։ Ձեր գործնականությունն այժմ հաջողության գրավականն է։ Առյուծ։ Ուշադրության կենտրոնում և փայլում։ Առյուծների համար այս շաբաթը նման է պայծառ լուսարձակի։ Արևը, ձեր հովանավոր մոլորակը, կբարձրացնի ձեր խարիզման և գրավչությունը։ Դուք կլինեք ուշադրության կենտրոնում, և ձեր ստեղծագործական գաղափարները կգտնեն ջերմ արձագանք։ Սա հիանալի ժամանակ է հրապարակային ելույթների, ներկայացումների կամ անձնական նախագծի մեկնարկի համար։ Ձեր անձնական կյանքը նույնպես խոստանում է հաճելի անակնկալներ, ռոմանտիկ հանդիպում կամ կրքոտ հարաբերություններ։ Կիսվեք ձեր ջերմությամբ, և այն հարյուրապատիկ կվերադառնա ձեզ։ Կշեռք։ Հարաբերությունների ներդաշնակությունը՝ որպես հաջողության հիմք։ Վեներան նույնպես ձեզ է դուր գալիս, Կշեռք։ Տարվա առաջին շաբաթը կլինի զարմանալի ներդաշնակության ժամանակաշրջան ձեր գործընկերություններում, թե գործնական, թե անձնական։ Դուք կկարողանաք գտնել կատարյալ հավասարակշռություն, լուծել ձգձգված հակամարտությունները և հասնել օգտակար համաձայնությունների։ Միայնակ կշեռքների համար աստղերը խոստանում են հանդիպում, որը կհեղափոխի սիրո մասին ձեր պատկերացումները։ Վստահեք ձեր դիվանագիտությանը և ինտուիցիային, դրանք կձեզ կուղեկցեն ճիշտ մարդկանց և ճիշտ որոշումների մոտ։ Աղեղնավոր։ Ճանապարհորդի և հայտնագործողի հաջողությունը։ Աղեղնավոր, ձեր հովանավոր Յուպիտերը բացում է աշխարհի ճանապարհները ձեզ համար, թե բառացի, թե փոխաբերական իմաստով։ Այս շաբաթը իդեալական է ճանապարհորդություններ պլանավորելու, դասընթաց սկսելու կամ նոր մշակույթի մեջ ընկղմելու համար։ Ձեզ սպասում են ոգեշնչող հայտնագործություններ և հորիզոնների ընդլայնում։ Նույնիսկ փոքր արկածը կարող է վերածվել կյանքը փոխող իրադարձության։ Հավատացեք ձեր բախտին և հետևեք ձեր սրտին, այն ձեզ չի հիասթափեցնի։ Ջրհոս։ Նորարարություն և առաջընթաց գաղափարներ։ Ջրհոս։ Ուրանը, հայտնագործությունների մոլորակը, ձեզ կտա խորաթափանցություն։ Տարվա առաջին օրերին կարող է ծնվել մի փայլուն գաղափար, որը կարող է փոխել ձեր մասնագիտական ուղին։ Մի վախեցեք նորարարությունից և թվային տեխնոլոգիաներից։ Այստեղ է, որ ձեզ սպասում է հաջողությունը։ Սա նաև ժամանակ է բարեկամությունները ամրապնդելու համար, որոնք ապագայում կդառնան հուսալի հենարան։ Ձեր եզակիությունն այժմ ձեր ամենամեծ ակտիվն է, ցույց տվեք այն համարձակորեն։ Ձկներ։ Ինտուիցիան տանում է դեպի թաքնված գանձեր։ Ձկների համար այս շաբաթը կնշանավորվի հոգևոր աճով և նուրբ բախտով։ Ձեր ինտուիցիան կլինի իր գագաթնակետին, լսեք ձեր ներքին ձայնին, այն կուղեկցի ձեզ։ Հնարավոր են ճակատագրի անսպասելի նվերներ, հաճելի հայտնագործություններ կամ կարևոր տեղեկություններ, որոնք կարծես ոչ մի տեղից չեն գալիս։ Սա հիանալի ժամանակ է ստեղծագործելու, մեդիտացիայի և խորություն պահանջող նախագծերի պլանավորման համար։ Վստահեք տեզերքի գաղտնի նշաններին և այն կբացահայտի իր գաղտնիքները ձեզ համար։